Հարյուրավոր կիլոմետրով այդ տանջանքով ոռոգման համակարգեր է անցկացնում, ով չի խնայում ոչինչ արժեքավոր ծառեր գնելու համար Երևանի, ով պահում եւ խնանում է 910 հեկտար կանաչ տարածքները, այդ կազմակերպությանը կամ Երևանի քաղաքապետարանին ծառասպան, չգիտեմ, սահմռկեցուցիչ բառեր օգտագործելը մի բանի մասին է խոսում, որ գործ ունեն քաղաքականապես ուղղորդված, իսկ այդ կինը ուղղորդված է, այո, նա հանդիսանում է ընդդիմադիր, ուժի ներկայացուցիչ եւ ամեն ընտրություններին բա պիտի ասեմ բրավո, երբ որ դուք վերջի 30 տարում այնքան աշխատանք չի կատարվել մեր երկրում, ինչքան կատարվել է վերջի 3 տարում, բա պիտի ասեք բրավո, բա ինչ պիտի ասեք։ Տեսնում եք մեկ ակնհայտ, որ Պողոսյանի ծառերը հատվում են։ Չեն հատվում, դրանք փոխարինվում։ Ծառեր են, պարոն Բեգոյան։ Հենց այստեղից ձեր, այո, իսկ ձեզ ով ասե, որ ինչ չպիտի վստահեք։ Իսկ ինչու պետք է վստահենք։ Ինչ չեք վստահում, վստահեք 100 հատ մասնագետի։ Ձեր ովքեր գործում են քաղաքային։ Չէ, դուք լրագրող եք, չեմ պատասխանում։ Բա ինչի ասում են քաղաքացիները գոհ են, ինչի չեք ուզում ժողովուրդ հավաքի։ Լսի, գիտեք, դուք ձեր աշխատանքը չեք կատարում։ Եթե քաղաքացին իրավունք չունի, կաներեք դենք, ասեք որ կողմից աշխատեն, որ ձեզ հարմար լինի։ Ամբողջ չէ, կամերայի առաջ ամեն ինչ աշխատելու չենք խանգարում ասելուց։ Քաղաքացու, նայեք, լրագրողին պետք է քաղաքացին խոսում է։ Հազարավոր ծառաբներ կան Երևան քաղաքում, որոնք դատարկ են։ Ինչ աշխատանքներ եք կատարել դրանք լցնելու, նորերին փոխարինելու, դրա տեղի ինչ-որ բաներին նոր հին ծառերը հանելու։ Ու ինչ կասեք, եթե հենց հիմա կամերաների առաջ ասենք ես ցույց տամ, երեկվա ձեր արած ասենք ծառա սպանության հետևանքները։ Խնդրեմ, բոլոր քաղաքացիները, անունս Մուշեղ Ամելքոնյան, Տոհմածառ հասարակական կազմակերպություն, ես հիմա խնդրում եմ Անցորդ, ով ասե անցորդ եմ ես քաղաքացի եմ նշանակում, որ պատահական ասում քաղաքացի երեկոյի փորձը դիմացը առնի, բայց պարոն Բեգոյան, ձեր դեմ առնելը հնարավոր չգիտեք ինչի համար, որտեվ ձեր մոտ շատ լավ աստացում մանիպուլացնել է, թող բոլոր քաղաքացիները իմանան, որ այստեղ հարցը քաղաքական ենթատեքստի մեջ չէ, թե դուք կարող եք մի ուղղություն ցույց տաք, որ քաղաքական ենթատեքստ կա իմ ասածների մեջ, ես պատրաստ եմ կյանքս տամ։ Այո, կաներ, հա, ցավոք։ Բոլոր այն վայրերում, որտեղ կան դատարկ բնաբաժակներ եւ հասանելի է ոռոգման ջուր, բոլոր վայրերում աստիճանաբար տնկվում են։ Բոլոր այն վայրերում, որտեղ արկա չէ ոռոգման համակարգը, մենք անիմաստ գործողություններ չենք անում, առավել եւս հասուն եւ արժեքավոր, այո, քաշում են, ասեցի, չէ։ Հասուն եւ արժեքավոր ծառեր չենք տանելու, դնենք այդտեղ, որպեսզի մեզ ծափահարեն, բայց մեկ ամիս հետո չորացնենք այդ ծառերը։ Երբ ոռոգման համակարգը կլինի, նոր կտնկեք, պարոն։ Իհարկե նորմալ ծառատեսակ։ Դեկորատիվ ծառատեսակը հացենին հանել, կեչին հանել, կաղնին հանել, ու դրա տեղ այս հարցին պատասխանեք։ Հիվանդ ծառեր են, չէ, հիվանդ ծառեր են, ես ձեզ ցույց եմ տալիս։ Հիվանդ ծառը այս ուգլի ծառերն եմ ձեզ ցույց տալի։ Հացենին ու կեչին ինչ են, եղբայր։ Ասում եք դեկորատիվ եք դնում, բա հացենին ու կեչին ինչ է։ Ինչա նշանակում։ Կենսունակությունը կորցրած ծառ, բերեք որևիցե բնապահպան, որևիցե բնապահպան, որը հստակ կասի, թե ինչ է նշանակում կենսունակությունը կորցրած ծառեր, ես կծափահարեմ իրան։ Չկա գրականության մեջ տենց բան, կենսունակությունը կորցրած ծառ հասկացողություն չկա։ Կա ծառ, որը էլ չկա, այսինքն ինքը հիվանդ է, ինքը չոր է, всё պիտի հանես։ Կա հիվանդ, որը դու պետք է ֆոնդ ծախսես դրան, որ բուժես, կամ առողջ։ Դուք բնապահպան Էկոակտիվիստ եք։ Էկոակտիվիստ ինչ կապում, դուք մասնագետ եք։ Ես մասնագետ չեմ, բայց մասնագետները շփվում, այո։ Բերեք Այո, ես իրաց ոչ մի կազմակերպեք։ քննարկում կազմակերպենք, մենք նամակով կդիմենք պարոն Բեգյանին, կպատասխանեք, այս մարդիկ էլ կգան տեղում կլսեն։ Համեցեք մեր մոտ։ Դրանք մի քանիսն են, այստեղ կանգնած են, մի քանիսը։ Այո։ Ջորջան, դե դեպքում ասեք, այս ծառը խենք կտրում։
Բան ու գործ չունենք։ Բան է, դրան ինչքան ժամանակ եք ուսումնասիրում, որ տղասան Տարիով։ հիվանդ է։ Այո, տարիով ուսումնասիրում ենք։ Այս փողոցը դեռևս 2 տարի առաջ, եթե չեմ սխալվում, որոշումը կայացված էր, ստուգված էր, մեկ անգամ եւս հիմա է ստուգվել է նաեւ այդ ռեզիստոգրաֆ կոչվող սարքով, ուրեմն եւս մեկ անգամ ապացուցվել է, որ ծառերը հտած են, անկենսունակ են, եւ ես չի որ պիտի ասեմ, Ժորժ, այդ ծառերի մասին ես չեմ ուզում խոսել։